Փաշինյան, այդ քո գլուխը ինչով ա լցած, որ այդ խոսքը ասում ես, ոնց կարելի է ժողովրդի վիրավորել իրար գլխից։ Այ ես գյուղում եմ ծնվել, ասենք, դպրոց չի եղել, իմ կրթությունս քիչ է, դու ինչ իրավունք ունես ինձ վիրավորես։ Կամ թե դու, ասենք, լինելով ժուրնալիստ, գնացել ես պետության բանս, գլուխ ես ղեկավարում, դու իրավունք ունես գնաս, դու ոչ կրթություն ունես, ոչ այդ ակադեմիա ես ավարտել, ոչ ինգենա մագիստրատուրա ես, դու ընդամենը ժուրնալիստ ես, էլի, ոնց որ ես մի հատ սովորական սվաղչի, դու մի սովորական ժուրնալիստ ես։ Ինչ կա, դա քոնը չես տեսնում, ես ժողովրդին տենում ես։ Դե, այնպես որ շատ բաներ կա, էլի սա խո չես կարող ասես։ Ասում եմ, ես պետության ժողովրդական պետություն ենք, չէ՞ մենք։ Դե մի նայեք, ես մի համեմատական բան ասեմ, էլի, մարտին Վրաստանի հոգևոր հայրը մահացավ, ճիշտ է։ Պետության վարչապետը եկավ ծնկի չոքեց իր հոգևոր հոր առաջ։ Իսկ ես ինչ անեմ, մտած եկեղեցիները ասում, դու էս ես անի, դու պտուղ ես անում, էլի, եթե նույնիսկ կա այդ թերություններ, չի կարելի էսենց ամբողջապես ժողովրդին ասած, սա սխալ է։ Չի կարելի, հա, ենթադրենք եկեղեցում կա ցավ։ Ես ասենք հասարակ պրիմեր բերեմ։ Տան մեջ, եթե ունենում են վատառողջ երեխա, այդ մարդիկ, ծնողները միշտ թաքուն պահում են, որ ամոթ է, էլի ինչու պիտի մեր երեխուն ասեն, որ հա, արա, դա լավ չի ծնվել։ Պետությունը ժողովրդի պապա մաման է։ Դրանք պիտի այդ բանը մտածեն, որ իրանց ժողովրդին ոնց նայեն, ոչ թե բերանները բացեն, ասեն, «Էս արին, էն արին»։ Հա, թերություն ես տեսնում, ախպեր, կանչեն դեղ ասեն, գեր, բերեն ընց անենք, որ այդ թերությունը չլինի։ Կա շատ բաներ, կա է, ես չես իմանում, որ մեկ լասես։